Սա էլի սես։ Ինչպես եք։ Ինչպես է ձեր տրամադրությունը։ Ապա, ես ուզում եմ դուրս գնամ, կոֆես դրած։ Առավոտից արթնացել եմ, Ալեքսը գնաց պարապմունքի, ես էլ իմ էս հով բլուզը հագել եմ, ջուրս, ոայ, շտատիվ ջան։ Ջուրս խմել, եկել իմ էս անկյունը, հլա որ սառն ա, սիրելի հետևորդներ ջան, հլա որ սենց ես իմ ինչ ձևի շոգ չի, բայց երկինքը պարզ ու ջինջ ա, հետո ոնց որ թե շոգերն էլ տված ա, եթե ես ճիշտ եմ տեղեկացված, բայց սաղից լավը մաման գիտի։ Մամային էլ դեռ չեմ զանգել այս պահին, ժամը 9-ից 10, Ալեքսը գնացել ա ինձ իր պարապմունքին։ Ես էլ մինչև թե էստեղ ջուր խմել, կոֆե դնել, եկավ 9-ից 10։ Մամայիս էլ 9:30-ից հետո եմ զանգում, գիտենալով, որ վերակենամ, պատրաստվում թիթիզավարի ու գնում իրա գործին։ Կարևորը գիտեմ, որ լավ ա, ճնշումն անցել ա, իջել ա, ոչ թե անցել ա։ Ցավոք սրտի չի կարա իջնի, դեղը պետք ա միշտ խմի, բայց գոնե գիտենք, որ կարգավորված ա, դա մեծ, մեծ բան ա։ Ուրեմն երեկ մի սարսափելի բան էր կատարվում, էդ ինչ անձրև, էդ ինչ քամի, էդ ինչ փոթորիկ, էդ ինչ կայծակ։ Մենք ու երրորդ հարկում, ես էն ոնց էի վախում, որ կողմ գնում ես, սաղ պատուհան ա, ու ես տանը մենակ։ Չգիտեի ինչ անեի, մի խոսքով, բայց էդ ամեն ինչ անցավ, էդ խեղճերն էլ գնացել էին գերեզմաններ, մի մասը կարեցել էին իջնեն, այն մյուսը սկի չէին էլ իջել, որովհետև ահավոր էր։ Հետո նայեմ, որ համացանցում դրած էր, որ պտտահողմ էլ ա եղել, տո պտտահողմ է կլներ, ամեն ինչ էլ կլներ, որովհետև սարսափելի համ քամի էր, համ անձրև էր, համ կարկտանման բաներ էր։ Մի ահավոր իրավիճակ էր, բայց ամեն ինչը լավ էր, սիրելի հետևորդներ, ամեն ինչը։ Չեք պատկերացնի, թե ես ինձ ինչքան լավ եմ զգում, երբ որ ինչ-որ մի բան անում եմ ու գովասանքի եմ արժանանում։ Ահա, Ալեքսս եկավ արդեն։ Ուրեմն 9-ից Ալեքս ջան, դե բեր արի։ Ու սիրելի հետևորդներ ջան, ինչ եմ ուզում ասեմ, որ ուրախ եմ շատ։ Բանն այն չի, որ անես տնես, կա, չէ, սենց խոսք, որ ասում ա, տուն ես մտնում, այն հաց ու պանիրն էլ ես հավեսով ուտում, տուն ես մտնում, խորոված խաշլամա ես դնում, էդ էլ։ Տուն ես մտնում, ես իմ համար են ուղարկել, այս ա իրար հետ կնայենք, ասում ա, օй, շտատիվ ջան, կարաս մտնես էլ ոչնչից էլ չօգտվես, բայց երեկ մեծամասնությունը հավանել էին իմ մածունով աղցանը։ Ալան ինքը ասում ա, ես էլ սարքում եմ քոնդարով, բայց համը ուրիշ ա, դե իհարկե, քոնդարը նույն ծիտրոնն ա, դե բա եթե քոնդարով անենք, դառնություն էլ կզգանք, իսկ սա միտն ու ընկույզն ու սխտորը, այն որ ասում ա, մեկը մյուսին գալիս մերմ ա, մեկը մյուսին գալիս է ու մեր այ այդ տարբերակն է։ Սիրելի հետևորդներ ջան, մի խոսքով շատ հավանել էին, ձուկն էլ մի հատ հարևանուհի ունեն, գիտեմ լսելու ա, բայց չի նեղվելու, սենց իրանք էլ են էլի այն տներից են, որ ես մտածում էի ամանները ես եմ լվալու բան, այդ կինը չթողեց, ասավ չէ, ես դեռ շուտվանից որոշել եմ, որ դա ես եմ անելու, մի խոսքով ինքը լվաց, սրբողները սրբեցին, ես տեղավորեցի, այդ կինը, չեմ ուզում էլի անունն ասեմ, լավ մարդ ա շատ, գիտեմ, որ ասեմ նեղանալու ա, ասում եմ, ոչ մի տեղ ես ձուկ չեմ կերել, քո եփած ձգան տեսքը այնքան ախորժելի էր, ու սենց ասում անգամ թոթոլո պրիատնի էր, ասի մի կտոր վերցնեմ իմ հարազատի տունն ա, կուտեմ, կուտեմ, չեմ ուտի, գիտեմ, որ ինձանից թարս աչքով նայող չկա էլի, չի լինի, ու ասում ա կերա շատ համով էր, իրոք շատ-շատ համով էր, խոհանոցային էջում տեղադրել էի այդ էփութափի վիդեոները, մի խոսքով դե գիտեք, խոհանոցային էջն էլ ունեմ, այնտեղ էլ էին շատ գրել, որ էփելու ձևը կասեք, էփելու ձևը կասեք, շատ-շատ լավ էր ստացվել, էլ չասեմ հավի մասին, մի խոսքով, բայց էս էլ կրկին ու կրկին անգամ, սիրելի հետևորդներ, տարբեր տեղեր, դա կլինի գնալ ռեստորան, ուրախության, հեռու տանից տեղից տխրության, չէ՞, միշտ այդ սեղանների վրա գերակշռող մասը մնում ա հավի միսը, չեմ հասկանում ինչի ա այդպես։ Ու նույնը մեր մոտն էր, ամեն ինչը հայ, հայ հատել էր, նամանավանդ խաշլամեն, շատ համով էր ասեցին, շատ յուղոտ էր, ես չեմ էլ համտեսել, որովհետև այդ իմ համար չի այդ յուղոտը, ասեցին, որ շատ-շատ համով էր, մի խոսքով դե բա տեղը տեղին էփես, պետք ա ու սիրով էփես, սեր ու հոգի ներդնես, չի կարա արածդ գործը լավ է չլինի։ Ամեն սիրելի հետևորդներ ջան, այդ մի գործի տակից էլ պատվով դուրս եկանք, ամեն ինչը լավ անցավ, ոնց են ասում, ես իմ հոգու, խղճի, սրտի, մտքի առաջ մաքուր մնացի, բան, Նիկան անգամ ալայանց ոչ մեկի հետ չէր խոսացել, բան, սենց վիդեոն որ տեսել էր, ասում եմ, ապրես, ասում եմ, այ կտունը շենվի, ինչ ապրես, ապրում եմ էլի։ Այ տենց բան էր, բայց մեր մեջ ասած հաճելի ա ալնում, որ տենց ասում են։ Այդքան բան, սիրելի հետևորդներ ջան, մեր կիրակին այդ ձևով անցավ, իրիկվա կողմ եկել ենք, Թամարայի ամուսինը բերեց մեզ ստեղ ու հետա եկել եմ ու զգացել, որ ոտքերս ասում են, մենք մեղք ենք, շատ ենք հոգնել։ Այ, էս քանի օր ա, հա, ստեղ եմ, ես դեռ մտքով չեմ էլ պլանավորում, որ գնամ ոտքերի համար, մեկ ուզում եմ գնամ, մեկ չեմ ուզում գնամ, մեկ էլ հասկանում եմ, որ եթե չգնամ, դեմս դեռ էլի ամառ, էս լա առաջի ամիսն ենք աշուն, մեկ էլ ձմեռը կարամ գամ։ Դրա համար երկմտանքի մեջ եմ էլի, չգիտեմ, նրբություններ կա, որ չես կարող բարձր ասես։ Ամեն ստեղ մարդիկ կան, որ լավ հավես բաներ են վաճառում։ Տենամ, էս էլ էի ստեից առել, հեսա։ Գիշեր ազգեստ իրանց որակն այնքան լավն ա, չափից շատ։ Ու ես էլ սիրում եմ պահուստային ֆոնդը, այն մեկը որ հանում եմ, տեղը ուզում եմ միշտ լրացրած գտնեմ։ Երկու հատից ավել է, կոպիտ ասած, փող-փող օգտագործում ես, ու երրորդը պահուստային ֆոնդում եմ միշտ ունենում։ Ասեցի, թե ունես, կբերես, նայեմ, ասավ, հա։ Նայեք, որակն էլի ընտիր է, ընտիր։ Այն որ ձեռ ես տալիս, հավեսդ գալիս է։ Պլեչ։ Ինքնա որ կա։ Այս տակը ինչ ա է։ Այս էլ այս ձևի է։ Արժեքը դեռ չգիտեմ։ Այնքան լավ կին է, որ բա ասում եմ, ոխ նայեք, ֆրիգոյին է, ուֆ։ Որ բան եմ անում, ասում է, դու տես, եթե դուր գալիս է, կհարմարվենք։ Հա մի էդ է։ Չէ։ Գույնը հեչ էլ դուր եկավ, չէր էս ինչ ա։ Բռնի էլ չեմ էլ ուզի։ Բայց արի տես, սա ավելի մեծ տարբերակ ա։ Գույնը, բայց դուրս չեկավ։ Նայեք, սա 4X ա։ Ինչքան մեծ, շատ ա մեծ։ Սա հաստատ Ամերիկայի 4X-ն ա։ Հեսա էս ծալեմ։ Իսկ իմ այս մեկ նայածը, այս ա։ Սա 6X է, ոնց ա։ Հա, հեսա։ Սա էլ 6X ա։ Բայց սրա որակը այն որ ընտիր ա։ Ընտիր։ Գույնը սիրուն, սիրուն։ Դա գույնը լավ չէ։ Եկեք էս էլի ծալեմ։ Սա էլ տակինը չի լավ։ Բայց, բայց, բայց։ Սրա էլ տակինն ա լավ։ Այս էլ էս ա։ Նայենք։ Օպա։ Հասկանալ ա պետք։ Այս էլ տակինը լավն էր դուրս եկավ։ Սենց բաներ։ Այս օրերը դեռ նոր ա բացվել, Ալեքսս պլաններ ա գծում, հեյ, մամա ստեղ գնանք, մամա այնտեղ գնանք, որտեղ նմա գնալու տեղ չունենք, չեմ ուզում էլի դեռ ոչ մի տեղ գնացած լինեմ, տեղ էլ շատ ունեմ գնալու։ Ասում է, բա դու չես ուզում բժշկական կենտրոն գնաս, ասում եմ, չէ, ախր խի, այ մամա ջան, բա որ ճնշումդ բարձրանա, բա որ ոտքերդ ցավի, երեկ մի կային, ասում եմ, ահագին ծիծաղել էր, ասում եմ, էլ ինչ ես ուզում, ահա, քո համար մտածում, ասում եմ, ձեռի հետ իր համար էլ ա մտածում, մարդ ուզում ա տրանսպորտով կատած լինի։ Ասում ա, կարևորը, բայց չէ, որ քո մասին էլ ա մտածում։ Ասում եմ, դե հա։ Այս ոնց էր, հա։ Չեմ ուզում շատ ճռճռացնեմ, որ ձեզ չնեղացնեմ։ Հա, սա ոնց է։ Սա այստեղ դնեմ։ Տենամ Ալեքսս ինչ արել։ Ու այդ ստալիչնի աղցաններին էլ, ինչքան ասում են հին օրերի աղցան ա, միշտ էլ համաձայնեք, որ այդ աղցանն էլ ա ուտվող աղցան։ Всё, այսենց բան է։ Մի տենանք այսօր ինչ ձևի օր ա բացվել, ինչ ենք անելու, ոնց ենք անելու։ Ես մտադրվել եմ, որ ոչ մի տեղ չգնամ։ Տենանք որքանով կստացվի, թե որ զույգ ախպերները գան, միգուցե Ալեքսին կարողանամ շլով տամ։ Ահա, եկա։ Աչքիս եկան։ Այ, այ այդ արդեն լավ ա որ եկան։ Երեխեք կլինի, հետ կզբաղվի, Այդ արանքին լոտոս էլ կշահի։ Ոչ միտեղ չենք գնա։ Հան City կարող է գնանք, այդ սուշի նորի մորի տենց բաներ առնենք, սուշի սարքենք, այսօր էլ տենց խաբենք ժողովրդին։ Այ տենց բաներ։ Դե ինչ, առավոտվա զրույցը ձեր հետ իմ համար լավ էր, հաճելի էր։ Ապրեք, որ այդքան ուշադիր եք, հետևողական եք, սիրուն-սիրուն բաներ եք ինձ գրում։ Շնորհակալ եմ ձեզանից շատ շատ։ Ոնց կուզեի, որ այսօրը սենց հողուզով մնար։ Որ երեկ էլ ինչ արավ, Աստված ջան, տենց բան տեսած չէի ես։ Ու գնամ տենամ, ինչ եմ անում, տենամ Ալեքսս ինչ արել, ու ինչով ա զբաղվում։ Տեսնեմ որտեղ կհանդիպենք։ Ուրեմն Ալեքսին ուղարկել եմ իր վերջին պարապմունքին ու որոշել էի այսօր սենյակից ոչ միտեղ չգնամ, բայց լինում ա, չէ, որ դու ես ուզում միտքդ փոխես, օրդ փոխես, տրամադրությունդ փոխես ու օրդ փորձես գունավորես։ Այս անգամ հենց այդ տարբերակն ա իմ մոտ ստեղծվել, սիրելի հետևորդներ ջան։ Համ մազերս ա արդեն իսկ վատ վիճակի։ Մի խոսքով, համ մտքումս մի քանի բան ունեմ դեռ գալուց առաջ որոշած, ու դա էլ պատճառ ա հանդիսանում, որ ասած մեր լոռեցիներին փեշից քարը թափեմ, շատ էլ թե այսօր օրը երկուշաբթի ա, պլաններս փոխեմ, անելիքս փոխեմ, մտքերս էլ հետը փոխեմ ու օրվա երկրորդ կեսի գործողություններն էլ հետը փոխեմ։ Այս ամեն ինչը ինչ նկարեցի, փոքր անկեղծ ու հարազատ զրույց ստացվեց, սիրելի հետևորդներ ջան։ Ապրեք, որ այդքան լավ բաներ եք գրում, հետևորդներ էլ կային, որ գրել էին, բան չի, աղջիկը չի օգնում, ինչի սենց, ինչի նենց, ինչի նենց։ Դրա բացատրությունը ես չունեմ, ունեմ, բայց բարձրաձայնել չեմ ուզում։ Թենց ա պետք, սիրելի հետևորդներ ջան, ես դրանից երբևիցե չեմ նեղվում։ Այնտեղ էլ մարդիկ գրել էին, որ ամոթ ա, որ դու քո հարասն ասում ես, ես դրանից չեմ ամաչում։ Իմ համար ամոթը լրիվ ուրիշ հասկացություն ա, ամոթը նա ա, որ դիմացինից վիրավոր եմ, ամոթը նա ա, որ ինչ որ թե մեկի վատը կամենամ, ամոթը վատ պահվածքն ա իմ համար ու վատ մտածելակերպը։ Դրա համար մարդիկ տարբեր են, ամեքս մի ձևի ենք մտածում, ովքեր որ լավ բաներ են գրել, ապրեք, շնորհակալ եմ, շատ, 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 շատ ուրախանում եմ, շատ ոգևորվում եմ, շատ ոգեշնչվում եմ, ովքեր էլ որ անհանգստացել են, հետաքրքրվել են, բան չի նա, ինչի նա, ինչի նա, պատկերացրեք, որ տենց ա պետք, սիրելի հետևորդներ, ոչ թե տենց ա պետք, պահը տենց ա թելադրում, ես ուզեցել եմ անեմ, արել եմ, չեմ փոշմանում, շատ լավ ա դա իմ համար։ Մնացածն էլ մարդ ենք, ապրելու, արարելու, մտածելու, անելու, կիսվելու իրավունք ունենք ու մի տեսակ, չգիտեմ, ինչի շատ ճնշվեցի սենյակի մեջ ու այն որ էլ նման չէ, որ ասում ա գնա, գնա, դուրս մտքերդ տար, քամուն տուր, հմի իմ մոտ այդ տարբերակն ա, ես չեմ ուզում քամուն տամ, ուզում եմ մտքերս մի ուրիշ ձևով սիրուն ձևավորեմ ու վեր կենամ, որովհետև գլխացավը սպանում ա ինձ, երևի թե հենց այդ գլխացավն ա, որ չի թողում ես մի հատ խելքի գամ։ Չեմ էլ ուզում դեղ խմեմ, դուրս գամ մաքուր օդի քայլեմ, հետո ուրիշ ուղղությունով գնամ ու ոնց գնամ, ինչ անեմ, պարզ ա, որ ձեր հետ միասին այդ ամեն ինչը լինելու։ Հետո դրա համար էս ինչ որ արեցի, ինչ որ ասեցի, ինչ նկարեցի, հավաքեմ այսքանը մի փոքր հարց ու զրույց ձեր հետ ստացվեց, սա սենց կթողամ ու ինչ որ մտածել եմ, մի ուրիշ սիրուն վլոգ կնկարահանեմ հավեսով, հուսամ բարձր տրամադրությունով ու կներկայացնեմ ձեզ։ Այսօր այսքանը, լավ եղեք, առողջ ու երջանիկ։ Մեր մոտ դեռ կեսօր ա, ժամը 2-ն ա։ Դեռ առաջից լիքը օր կա, հլա դեռ ինչեր ենք անելու, գնաց։